մեջ, ժողովուրդ ամեն մեկը ձեր գյուղի մեջը, ձեր հայաթի մեջը, ձեր քաղաքի մեջը, հելեք ձեն անեք, արա սաղ տալիս են, արա սաղ ինչ կա տալիս են, արա չեք տենում արա լավը, հեն արդեն այն սարերին, ախպեր այն սարերին թուրքը նստած, արա հերիք է լավ, բոլ է լավ, արա հելեք տեսեք, արա ինչ ա կատարվում, այդ հեմեկը անջատեք էլ դրանց է տալիքները, հելեքը լմեց ձեր աչքով նայեք, արա ես էլ էլ մի սարքեք քաղաքական հարց, վայ ես դրա մարդիկ են, դրա մարդիկ են, արա մենք հայրենիքի մարդ ենք, հայ ենք, արա հելել ենք մեր հողի կռիվն ենք անում, արա զզվացրի կարա արդեն, արա հացրի կարա տարակում ենք մեջտեղներից, արա ինչքան ձեն չանենք, արա հելեք սաղ, հելեք են, որ իրաց են դիմադիր են համարում, նստած տուն են դիմադիրի կամենտարյաներ են գերում, այդ կամենտարյա գրողներ, սաղ հելեք, սաղը տնդիմություն եք խաղում, դե հեմի հելեք տենան, կարա, ով անդիմություն, արա, հելեք, աղպեր, հելեք թո տենան, որ իրանք 100 հոգի են, մենք 3 միլիոն, արա, այդ 100 հոգին չի կարա, արա, հայ ազգ, արա, մեր գեն, արա, ուժեղ, արա, հելեք, լթո տենան, արա, որ չեն կարա մեզ իտենց անեն, արա, այդ բանջար ծախող ադրբեջանցիքի դեմը գարի դեմքով վզներդ կախի կայնել է կարա, ով ինչ ուզում տալիս է կարա.